Մեր աշխատանքներին աջակցելու համար կարող եք փոխանցումներ կատարել բանկի այս հաշվի համարներին. Կամ Politike.m կայքի աշխատանքները համակարգող Խոսքի ազատ հարթակ լրատվական հասարակական կազմակերպության այս հաշվի համարին։ Շնորհակալ ենք ձեր աջակցության համար, ձեր աջակցությունը թույլ է տալու մեր աշխատանքներն ավելի լայն թափով առաջ տանել։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցում եմ ռազմավարական հետազոտությունների և նախաձեռնությունների վերլուծական կենտրոնի ղեկավար Հայկ Խալացյանին։ Բարև ձեզ, պարոն Խալացյան, շնորհակալ եմ համադրելու համար։ ՀԱԲԳ գագաթաժողովը, որ տեղի ունեցավ Երևանում, դրանից հետո ձեզ չենք զրուցել, բայց կարծում կա ասելիք, հատկապես 1-2 շաբաթ անցել է, հայտարարությունները վարքագից ավելի հստակ է։ Ինչպես կգնահատեք այդ գագաթաժողովը, Հայաստանի պահվածքը, մյուս գործընկերների պահվածքը, և արդյոք տեղին են այն խոսակցությունները, ըստ որի Երևանում այդ գագաթաժողովի ընթացքում դրվեց ըստ էության ՀԱԲԳ-ի կազմալուծման առաջին քարը կամ հիմքը, ինչպես կմեկնաբանեք։ Չէ, չեմ կարծում, որ ՀԱԲԳ-ին մենց գագաթաժողովի պատճառով վտանգ է սպառնում, կամ նույնիսկ որ Հայաստանը կլքի ՀԱԲԳ-ը, դրա մասին դեռ վաղ է խոսել։ Իմ կարծիքով, ինչպես այդ միացում համաձայն եմ Բելարուսիայի նախագահի հետ, ՀԱԲԳ-ի ապագան կապված է Ուկրաինայում տեղի ունեցող պատերազմից և Ռուսաստանի դիրքերից, որովհետև բոլորի համար հասկանալի է, որ ՀԱԲԳ-ը դա այսպես որոշակի ֆորմատ է համագործակցության Ռուսաստանի հետ, բոլոր երկրների համար, ովքեր ՀԱԲԳ-ում են գտնվում, ոչ միայն Հայաստանի։ Եվ բոլորն էլ հասկանում են, չնայած շատ ելի երկրներ կան, որ դժգոհ են ՀԱԲԳ-ից, նույն Տաջիկստանը, Կիրգիզիա, բայց բոլոր ոչ մեկ նրանցից պատրաստ չէ գնալ խնդիրներ ստեղծել Ռուսաստանի հետ հարաբերությունը ընդհանուր սպեկտրում, դուրս գալով ՀԱԲԳ-ից։ Բայց ՀԱԲԳ-ի գագաթնաժողովը մեկ ուրիշ բան է իմ կարծիքով հետաքրքիր, մենք տեսանք, որ Հայաստանի իշխանությունները, Նիկոլ Փաշինյանը, փաստացի արեցին ամեն ինչ, որպեսզի այդ ամփոփիչ հայտարարությունը ՀԱԲԳ-ի երկրների նախագահների չընդունվի, դեկլարացիան չընդունվի, և այստեղ հետաքրքիր անալոգիաներ են անցնում, որ մենք տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունները, որոնք շատ հանգիստ ստորագրում են Եռակողմ հայտարարություններ կամ թույլ են տալիս իրենց անունից հայտարարություններով գալ միջնորդներին, նկատում են Բրյուսելում, Պրահայում, Սոչիում հանդիպումներ, որտեղ նույնիսկ որևէ խոսք չկա Արցախի մասին, նույնիսկ ոչ թե որպես քաղաքական սուբյեկտ, այլ աշխարհագրական մասը, որ ինչպես դա տեղի ունեցավ Սոչիում, և իբր պատճառը բանելով, որ դե խնդիրն է կարող են լինել Ռուսաստանի, մենք տեսնում ենք, որ ՀԱԲԳ-ի գագաթնաժողովի ժամանակ հանգիստ գնացին այդպիսի քայլի, որը իհարկե դուր չէր գա Ռուսաստանի և մյուս դաշնակիցներին, չստորագրելով այդ հայտարարությունը ամփոփիչ, և նույնիսկ անցած անգամ մենք խոսում ենք նույն Զատուլինի սև ցուցակ մտցնելով, այլ ցույց է տալիս, որ չգիտես ինչու Հայաստանի իշխանությունները, երբ իրենց պետք են, այնքան համարձակ են, կարող են չէ ասել, բայց կարևորագույն հայ ժողովրդի, Հայաստանի, Արցախի համար կարևորագույն հարցում, չգիտես ինչու նրանք պատրաստ են գնալ զիջումների, չնայած վերջի Լավրովի այս վերջի ասուլիսը, որ անցած շաբաթ տեղի ունեցավ, այդ հարցերի պատասխանը տվեց, մենք հասկացանք, որ Լավրովը բառացի, կարելի ասել, դիվանագետի համար կարելի ասել բառացի ասեց, որ դե Հայաստանի իշխանությունները արդեն ճանաչել են Արցախը Ադրբեջանի կազմի մեջ, և դա նաև հաստատեց այս վերջի քննարկումները Հայաստանի ազգային ժողովում, որտեղ իշխանության ներկայացուցիչները, իշխանության պատգամավորները հրաժարվում էին Արցախի հանրապետություն և այլ բարերից, Թուրքիային, Ադրբեջանին շատ կոշտ հայտարարություն ընդունելուց, դա խոսում է նրա մասին, որ Լավրովը ասաց այն ինչ կա, Հայաստանի իշխանությունները համաձայն են, արդեն համաձայնվել են Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմի մեջ, և այդ պատճառով նրանք շատ հանգիստ ընդունում են այն հայտարարությունը, որտեղ Արցախի մասին հիշատակում չկա, և հակառակը, շարունակելով իրենց քաղաքականությունը, որը ուղղված է Ռուսաստանի դեմ, պատրաստ են այդ դեպքերում կոշտ քայլերի գնալ և դիսկրեդիտացիա անել Ռուսաստանին, ՀԱԲԳ-ին և
մյուս կազմակերպություն, որտեղ կա ռուսը։ Պարոն Խալաթյան, հետաքրքիր է, դուք հիշատակեցիք Լավրովի վերջին հարցազրույց, ասուլիսը, որի մասին ես էլ հարց ունեի ձևակերպած ձեզ տալու, հետաքրքիր է ինչու Լավրովը ստիպված եղավ այդքան բաց խոսելու, հա, կարծեք թե արդեն դիվանագիտական այսպես լեզու էլ չօգտագործեց, շատ ուղիղ ասվեց, որ միջև Սոչին, միջև Պրահան, Ռուսաստանը կարողացել է Ադրբեջանից որոշակի այսպես զիջումներ ստանալ, թողնել, այսինքն Արցախը Արցախի հարցը մի կողմ թողնել, հարաբերություններ կարգավորել, հետո կարգավիճակ մասին խոսել, ինչը մեր շահերի տեսանկյունից Հայաստանի այս թույլ վիճակում իհարկե ձեռնտու է։ Ասած, որ ջենտլմենական համաձայնություն կար, մենք հույս ունեինք, որ Սոչիում կշարունակվի այդ խոսակցությունը, բայց Պրահայից Ալիևն ու Փաշինյանը եկան մի փաստաթղթով, որով այսինքն Արցախը ճանաչվել էր Ադրբեջանի մաս, եւ հետաքրքիր է, այսպես Լավրովը կարծեք թե կշտամբան քչեցրեց, որ դրանից հետո ասել, թե Ռուսաստանը պնդի իր առաջարկները, դա արդեն այլ օպերայից է։ Ինչ էր ուզում ասել Լավրովը եւ ինչու հիմա այդքան բաց խոսեց։ Իմ կարծիքով դա ոչ թե նույնիսկ մեսիջը, չէ, հստակ դիմում էր Հայաստանի իշխանությանը եւ հասարակությանը։ Գաղտնիք չի, որ Հայաստանի իշխանությունները շարունակելով այդ պետք է ընդունենք մի բան, չէ՞, հիմա կա երկու մտցախցող բանակցային գործընթաց, մեկը արևմուտքն է առաջնորդում, մի դեմ ԱՄՆ-ի և Եվրամիության, մյուսը Ռուսաստանը, և մենք տեսնենք, որ Հայաստանի իշխանությունները շարնակելով և լուրջ առանջընթաց ունենալով այն բանակցային գործընթացով, որը արևմուտքն է տանում, միևնույն ժամանակ որոշակի խաղ են տանում, և հայ հասարակության ուզում են ցույց տալ, դե գիտեք ինչ, մենք համաձայնվում ենք ռուսական պայմաններին, բայց դեռ մեկ Ռուսաստանը չի կարող մի պայմանները առաջնանել, բայց Լավրովը ասաց, այն ինչու Հայաստանի նույն ներկայացուցիչները, Հայաստանի փորձագետներ, քաղաքական գործիչներ, օրինակ Աշոտյանները շատ լավ ներկայացրել իր լայֆերում այդ բանը, թե Ալմատայի թռչակագրի վտանգավորությունը եւ այն վտանգավորությունը այս երկակի խաղի, երբ որ դու մի կողմից ասում ես Ռուսաստանի տարբերակն ես ընդունել, բայց շարունակում ես քննարկել առաջընթացների հասնել Վաշինգտոնում եւ Պրահայում, Լավրովը դա ասեց, ասեց, գիտեք ինչ, եթե Հայաստանի իշխանությունը ընդունում է Պրահայում այն ամենը, ինչ Ադրբեջանը ասում է, ապա միամիտ է կարծել եւ դա անհեթեթ է կարծել, ու բառացին ասեց, որ Հայաստանի չեմ ուզում, չեմ կարող ճիշտ ձևակերպում հիշեմ, ինչ նա օգտագործեց, բայց այդքան էլ լավ չէ Հայաստանի իշխանության համար, որ եթե նրանց թվում է, որ կարելի է այսպիսի այտենց խաղեր տալ եւ ասել, դե մենք համաձայն ենք, բայց միևնույն ժամանակ Պրահայում ընդունել պայմանավորություն, եւ այդ պայմանավորվածությունը Ալիևի հետ միասին գալ ասել, դե մենք արդեն պայմանավորվել ենք այնտեղ, ապա նա ուզում է ասել, որ հետո մեղքը մեր վրա չգցեք, Հայաստանի իշխանությունները ընդունել են, եւ նույնիսկ իր խոսքում այն միտքը կար, որ դե իհարկե մենք ուզում էինք ուրիշ տարբերակ, բայց եթե Հայաստանը համաձայն է, որ ճանաչում է Ադրբեջանը կազմի մեջ Արցախը, դա ավելի է հեշտացնում այդ բանակցային գործընթացը, մեր գործը ավելի է հեշտացնում, որտեղ եթե այն ժամանակ պետք էր լուրջ փոցել, ես չգիտեմ, դա ես ունենք համոզված եմ, դա հաջողության կբերեր, թե չէ, բայց Ռուսաստանը ստիպված է լինելու որոշակի միջոցներ գտնել համոզելու Ադրբեջանին, իր համար ոչ այնքան բարենպաստ խաղության համաձայնագիր ստորագրել, քան այն, ինչ առաջարկում է արևմուտքը, ապա Լավրովը ասաց, այն է, ձերոնք արդեն համաձայնվել են, դեր հարցեր կան, գնացեք ձեր իշխանություններին տվեք, իսկ մեր գործը դրանով ավելի հեշտացեց, ստիպված էինք այն վաղ խնդիրներ ունենալ Ադրբեջանի հետ, լույս հիմա չենք ունենա, ավելի հեշտ այս գործընթացը գնա, հիմա արդեն պետք է Հայաստանի հասարակությունը ենթադրի, հիմա դա ձեռ տալիս է, եւ ինչ է նշանակում, որ փաստացի Հայաստանի իշխանությունները, որոնք ասում են մենք մտածում ենք Արցախի մասին, որևէ համաձայնություն չկա եւ այլն եւ այլն եւ այլն, ընդունել են, որ Արցախը Ադրբեջանի կազմի մեջ է, որտեղ նայեք, հետաքրքիր է, չէ՞, մի այդ հասուլիսում Լավրովի հետաքրքիր պակա, չէ՞, նա ասում է Ալմատայի հրճակագրով իբր Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի կազմի մեջ Արցախը, մենք գիտենք, որ այն ժամանակվա խորհրդարանը վերապահումներով է ընդունել Ալմատայի հրճակագիրը, մենք գիտենք, որ նույն միջազգային իրավունքի տեսակետից հարցեր կան, որ քանի որ Լեռնային Ղարաբաղը սովետական այն ժամանակ գործող սովետական միության այդ օրենսդրությամբ դուրս է եկել Ադրբեջանի սովետական հանրապետության կազմի մեջ, Ադրբեջանը չի ճանաչում իրեն սովետական Ադրբեջանի հետևոր ժառանգը եւ այլն, բայց ստեղ ամենակարևորը, ինչպես այդ նույն Ալմատայի հրճակագիրը մեկնաբանում Հայաստանի իշխանությունը, իսկ մենք տեսել ենք, որ Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսներում, չգիտես ինչու, այդ բոլոր փաստերը մի կողմ դնելով ասում է, դե Հայաստանի իշխանությունը նույնիսկ Ալմատայի հրճակագիրով ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը,
ճնաց բոլոր այս տարիներին, թե երրորդ, թե երկրորդ նախագահի օրոք, միշտ նշել են, նույնիսկ առաջ, եթե չեմ սխալվում, նույնիսկ առաջ նախագահին, միշտ նշել են, որ երբ որ մենք խոսում ենք, որ Հայաստանի իշխանությունը ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դա ապա չի վերաբերվում Լեռնային Ղարաբաղի, քանի որ Լեռնային Ղարաբաղը միջազգային իրավունքի բոլոր նորմերը պահպանելով դուրս է եկել Ադրբեջանի կազմից, երբեք չի եղել ներկա Ադրբեջանի Հանրապետության մաս, եւ դա այդ պատճառով մենք չենք ճանաչում Արցախ Ադրբեջանի կազմից, իսկ ինչ սահմաններ պետք է ունենան Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը, ապա դա բանակցությունների ընթացքում պետք է որոշվեր, բայց մենք տեսնում ենք, որ ներկայացնի իշխանությունը չի դես ինչու, նու տրամաբանությունը լրիվ հակառակ հետևություններ են անում, եւ ասում են, որ ճանաչել են նախկինում, եթե նախկինում ճանաչել են, բա 44 օր պատերազմը ինչու եղավ, ապա առաջի երկրորդ, երրորդ նախագահ, նույն Նիկոլ Փաշինյանը այսքան տարի ինչի մասին է բանակցություններ վարում, եթե ըստ իրա Հայաստանի իշխանությունը արդեն ճանաչել են Արցախը Ադրբեջանի կազմից, կամ եթե ընդունել են Ադրբեջանը, քիչ էլ վերցնում, չէ՞, պետք է արդեն հանձնել էին, հարցը ոնց պատասխան չեն գտնում։ Բախալացան, այնուամենայնիվ մենք նկատում ենք, որքան էլ որ նկատում ենք այս իշխանությունների հակառուսական դրսևորումները, քայլերը, հա, պլանները, մյուս կողմից նկատում ենք, որ Ռուսաստանի իշխանությունները շատ ավելի հանդուրժող են Փաշինյանի նկատմամբ, քան թե ասենք մյուս նախի խորհրդային պետությունների, հանրապետությունների մյուս հակառուսական ռեժիմներին, որոնց նկատմամբ ավելի խիստ են գտնվել։ Որն է պատճառը, որ Ռուսաստանի իշխանությունները Հայաստանի իշխանությունների անգամ լկտի պահվածքի դեպքում հանդուրժող են։ Սա երբեմն տեղիք է տալիս ոմանց խոսելու, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե արևմուտքի պրոյեկտ է կամ աջակցությունն է վայելում, այլ Հայաստանում բերվել է իշխանության հենց ռուսների կողմից, եւ ռուսների կողմից էլ պահվում է։ Ես չեմ գտնում, որ ռուսների կողմից է պահվում, այլ ուրիշ հարց, որ Ռուսաստանում գտնում են, որ Ռուսաստանը առաջին դից շատ զբաղված է Ուկրաինայի հարցերով, Հայաստանը երկրորդ տական է իմը, եւ նրանք գտնում են իրենց մտածումը մի քիչ ուրիշ, ասում եք, մեր հայ հասարակությանը մի քիչ անհասկանալի է, էլի։ Նրանք գտնում են, եթե Հայաստանի իշխանությունը վարում են քաղաքականություն, որի արդյունքում Հայաստանը լուրջ խնդիրներ ունենում, թե անվտանգային, թե տարածքային կորուստներ եւ այլն, ապա դա Հայաստանի հասարակությունը պետք է հասկանալ, իսկ դա իրեն ձեռք տալիս է այն քաղաքականությունը, որ Հայաստանի իշխանությունը վարում է։ Եթե Հայաստանի հասարակությունը ամեն ինչ նորմալ է, ապա ձեզ պետք է ասեմ, որ Ռուսաստանն էլ է նորմալ, որովհետեւ պետք չէ մտածել, որ Ռուսաստանում բոլորը շահագրգռված են, որպեսզի Հայաստանի հետ դաշնակցային հարաբերությունները պահպանվեն, Հայաստանի շահերը պաշտպանելու համար Ռուսաստանը խնդիր ունի։ Նույն ռուսական քաղաքականների դեմ շատ մարդիկ կան, որոնք գտնում են, որ տնտեսական օգուտը նույն Ադրբեջանի հետ ավելի սերտ համագործակցության, չնայած միևնույն ժամանակ նրանք նույնիսկ ընդունում են, որ Ադրբեջանը քաղաքական առումով իրենց դաշնակիցը չի, բայց ասում են, տնտեսական օգուտ կա Ադրբեջանի հետ շատ մեծ համագործակցելու, Թուրքիայի հետ կա արդեն տեսնում եք այդ ծավալները, չէ՞, տնտեսական համագործակցության, չնայած էլի շատ հարցերում քաղաքական խնդիրներ կան, սկսած հարավային Կովկասից, վերջացած Սիրիա, Բալկաններ, նույն Ուկրաինայում տարբեր մտածումներ կան, չէ՞, բայց միևնույն ժամանակ պետք է ընդունենք, որ ռուսական քաղաքական էլիտայի մեծ շատերի համար այդ տնտեսական օգուտը ավելի կարևոր է, քան իր քաղաքական շահը առաջ տանել, եւ հակառակը մարդիկ կան ռուսական քաղաքական էլիտայում, հատկապես այդ ուժայինների մեջ եւ այլն, որոնք գտնում են, որ չէ, քաղաքական շահերը առաջնահերթ են, եւ տնտեսական ասպեկտը պետք է ոնց որ օգնի, ենթարկվի այդ քաղաքական շահը առաջ տանելու։ Դա մարդ ասում, տաբե մոտեցում կա, եւ երկրորդ տաբերակի մոտեցումներ, որոնց համար քաղաքական շահերն են ավելի կարևոր, Ռուսաստանի որպես կայսրություն, ուժեղ պետությունի միջը, հակառակը նրանք ավելի շատ դամադրված են որպես Հայաստանի դաշնակից լինել։ Բայց հիմա ներկա Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը բերում է նրան, որ Մոսկվայում Հայաստանը չեն ընկալում որպես վստահելի եւ կանխատեսելի գործընկեր դաշնակից։ Այդ պարագայում նրանք ասում են, դե ախպեր, դե եթե հայերի համար էս ամեն ինչը լավ է, դե մեր համար ավելի լավ, մենք էլ չենք միջամտի, եթե ինքը ուզում է, եթե դաշնակիցը լավը լիներ եւ այլն, մենք ստիպված ենք լինելու որոշակի, ելեմ ասում, ես չեմ ասում, որ Ռուսաստանը պատերազմ սկսել Ադրբեջանի հետ, բայց ստիպված է լինելու շատ ավելի լուրջ ներգրավածներ էս ամեն գործընթացում, եւ այլն, ասում են, դե Հայաստանը թող ինքը իր ժողովուրդը իր ընտրած իշխանությունների
քաղաքացիական պատուգները քաղաքը։ Գիտեք, դա ինձ ինչին է նմանացնում, մի քիչ անալոգիա կանեմ, մի քիչ ուղիղ չէ, բայց նույն պատմությունը, ինչ որ Սերժ Սարգսյանը հիշում է, հանրապետական կուսակցությունը ընտրությունից առաջ հրապարակեց այդ զապիսը, որտեղ Փաշյանը խոսում է ԳԺՏ-ը մեզ դնում եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա Հայաստանի հասարակությունը դա գտավ, որ հայրենասիրության մեծ տենց դրսևորում էր, տեսնում եք, բան չարեց, բայց հասկացող մարդիկ թե հասկանում են, չէ՞, բայց այդ քաղաքականության արդյունքում դու բերեց իր պատերազմ, կորուստներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա նույն մոտեցումը Ռուսաստանի քաղաքականության հետ, մերոնք մեր հասարակությունը սիրում է շատ էմոցիոնալ մոտիկան առանց վերլուծելու ամեն ինչը, եւ գտնում է, որ դու գիտեք ինչ, եթե Ռուսաստանը բան չի անում Փաշնյանի դեմ, ապա ու մենա ռուսական պրոյեկտը։ Սկսենք դրանից, որ պետք է ընդունենք, որ Ռուսաստանը չունի այդպես զարգացած մեխանիզմ իշխանափոխությունների խորհրդային, հայ խորհրդային երկրներում։ Ես խորհուրդը տենց լինեմ, այլ Ուկրաինայում ապա վաղուց փոխած կլինեին իշխանության միջով պատերազմ։ Մոլդավիան, Ղազախստան, Կիրգիզիա եւ այլ հանրապետություններում։ Ռուսաստանը հիմա դա լավ է, վատ է Ռուսաստանը, այդ հիմա այդպես է, ի տարբերություն արևմուտքի հետ, հատկապես ԱՄՆ-ի, որտեղ արևմուտքը ասելով առաջնակին ասում ենք ԱՄՆ-ն չունեն այդ գույնավոր հեղափոխություններ կամ եւ այլ։ Ես դից հիշացնեմ, մի քիչ շեղվում են թեմայից, բայց թե հայտի անեկդոտ կա դեր սովետական տարիներից, ասում են, ինչու ԱՄՆ-ում երբեք հեղափոխություններ կամ հեղաշրջումներ չի լինում։ Դե ասում են, որովհետեւ Վաշինգտոնում ամերիկական դեսպանատուն չկա։ Հիմա նույն պատմությունն ասում եք, միշտ այդ ես էլ եմ ասում, թե հացնանում չէ, որ ԱՄՆ-ն է ամեն ինչ անում, դա պետք է դրանից էլ պետք է խոսապենք, բայց պետք է ընդունենք, որ բոլոր խաղացողների համար սենց է, դե Հայաստանին եթե լավ է, մեր համար ավելի լավ, մեր գործը ավելի հեշտ ասնում։ Դա համար Ռուսաստանը ոչ բան չի անել, որ այսինքն եթե Հայաստանը չունի որևէ պահանջ, չգիտեմ, առարկություն, ապա կմնա զուտ ռուս-ադրբեջանական շահերի դանդաղ լեզու գտնել։ Հիմա նայեք, ես ցավոք սրտի իմ կարծիքով, եթե հիմա գլխավոր խնդիրը խաղաղ պայմանագրի ռուսական այդ միջնորդության այն է, որ ես ենթադրում եմ, որ Ալիևը համաձայն չի դեռ հստակ ստորագրի, որ խաղաղապանդերը այնտեղ կմնան 10-15, ու երկարաժամկետ մնալու են խաղաղապանդերը։ Օրինակ եթե Ալիևը համաձայնի մոտ 10-15-20 տարի խաղաղապան այնտեղ մնա, ես չեմ բացառում, որ Ռուսաստանը կհամաձայնվի այդպիսի խաղաղության պայմանագրի, ճանաչելով Արցախը Ադրբեջանի կազմի մեջ, հայկական կողմն էլ կասվի, դե գիտեք ինչ, մեր խաղաղապանները ընդեղ են, անվտանգությունը կապահով են, դուք մի մտածեք, դե հիմա հարցեք, փագենք, հանգիստ դուք էլ ապրեք, ես մենք էլ ապրենք, ես տարածաշրջանում խաղաղություն լինի։ Իմ կարծիքով Ալիևը դեռ հույսը չի կոչում, որ Ուկրաինայում զարգացումը այնպես կգնա, որ Ռուսաստանը ստիպված է լինելու գնալ ավելի լուրջ զիջումներ եւ ընդհանրապես դուս բեր խաղապաններ։ Միակ խնդիրը դա, ու հենց Լավրովի խոսքը, ես դրա համար ասում, Լավրովը հետաքի միտք ասեց, այսինքն հայը հայաստանական համար ասեց, դե գիտեք ինչ, մենք ուզում ենք ձեր համար ավելի լավ տարբերա, ձեր իշխանությունները համաձայնվել են ճանաչեն Ադրբեջանի կազմը, դե ավելի լավ, մեզի մեր գործ ավելի հեշտացավ, խաղության հետ գործընթաց ավելի հեշտ կհասնենք, որտեղ մի հատ շատ գլխավոր կարևոր հատ ամնագլխավոր խոչընդոտ, որտեղ փաստացի դուս է եկել։ Հիմա Վան Խալացյան, ինչ սпасել, որովհետև նոյեմբերն էլ ավարտվեց, արևմտյան տարբերակով պայմանավորվածությունները հուշում էին, նաև թվ ամսաթվեր էին հրապարակվում, որ նոյեմբերի ավարտին պետք է ինչ-որ փաստաթուղթ հրապարակվի, դեկտեմբերի վաղվա հանդիպումից անգամ հրաժարվեց Ալիևը, Փաշինյանը իր պատճառաբանություններն ուներ, հա։ Ինչ սпасել, միչև նոր տարի ինչ-որ զարգացումներ կարող են լինել, որովհետև կան պնդումներ, որ Եվրատեսիլի ֆուտբոլի աշխարհի առաջնության ավարտից հետո Ադրբեջանը կգնա սանձազ պատերազմական գործողությունների սանձազերծման, եթե Փաշինյանը իր խոստումները չկատարի, կապ չունի, որ մայրաքաղաքում տրված։ Դուք այս ամբողջ տեղեկատվական քարոշչական նյութերը տեսնելով ինչ եք սպասում։ Ցավոքսյատի իհարկե տեսնում ենք, որ Ադրբեջանը հող է պատրաստում ռազմական գործողությունների համար, եւ նույնիսկ բացառված չէ, որ կարող է դա Արցախում էլ դա տեղի ունենա, հասկանում եք, ոչ միայն եթե սեպտեմբերին դա նպատակը այն էր, որպեսզի այսպես վախեցնել Հայաստանը, Հայաստանը հատկապես Հայաստանի իշխանությունը, որպեսզի նրանք գնան խաղաղ պայմանագրի Ադրբեջանի պայմաններով, ապա այժմ կարելի ասել, նրանք փոցելու են նաեւ Արցախում, կարող է նաեւ Արցախում գործողությունների գնալ, ընդհանրապես այդ հարցը փոցելով փագել։ Սա շատ բան Արցախում կապված կնի Ռուսաստանի դիրքորոշումից եւ հատկապես իրավիճակից Ուկրաինայի ռազմաճակատին։ Ինչ կապված է Հայաստանի սահմանների։ Նայեք, հաստատեն հասկանալի է, որ միջով տարածված խաղաղ պայմանագիր չի ստորագրվել։ Մի կոմից ձմեռը դա լեռնային գոտում, ինչպեսին Հայաստանն է, Արցախն է,
դժվար է ռազմական գործողություններ վարել այս ժամանակ, բայց մյուս կողմից Ադրբեջան ունի պատրաստված ստորաբաժանումը, որոնք կարող են այդ գործողությունները, եթե հրամանակը, որոշակի չեմ ասում պատրաստվեն, բայց որոշակի գործողություններ կգնան, կամ նույն մենք տեսանք այդ բարակտարների հարվածները եւ այլն։ Դա համար չեմ բացառում, որ եթե Բաքվում հասկանան, ու գան այն մտքի, որ Ալիև Նիկոլ Փաշյանը փորձում է հետ կանգնել նախկինում ձեռքբերված պայմանավորվածությունից, մենք ինչպես ասած տեսանք թե Պրահայի հանդիպում, թե Վաշինգտոնից, այն ինֆորմացիան, որ գայսա, թե Սոչիի հանդիպումից, թե այս Լավրովի հարցից, ոչակի համաձայնությունների Ալիև Նիկոլ Փաշյանը եկել է Ալիևի հետ։ Եթե կարող են գնալ ոչակի այդպես գործողություն, որպեսի վախացնեն Հայաստանին եւ Հայաստանի իշխանությունը, որ գնացեք ստորագրմանը, թե չէ մենք լրիվ այլ լայնամասշտաբ պատերազմ կսկսենք, կամ չի բացառում, նաեւ տարբերակ չեմ բացառում, որ ռազմական գործողությունները, որոշակի բաներ կգրավի Ադրբեջանը եւ այդ պարագայում Նիկոլ Փաշինը ինչպես է սիրած այդ գործելավոչնը, ասի դե հիմա իրանք վերցրեցին, մենք ստիպված էինք անել, ես չի ուզում անել, բայց ստիպված էի, որտեւ չեն կարող դիմագրավել եւ այլն, հիմա ոչինչ, մենք հիմա կգնանք զիջումների, հասարակությանը ինչպես կխափի, ասի հիմա պատահեն, ոչինչ, մենք հիմա զանգ ենք գնում եւ այլն, մենք ամեն ինչ կանենք, որ հետագայում ես բանի չեմ, բայց հիմա ստիպված էին գնալ, ով մետեղը լիներ, չէր կարանա դիմագրավել եւ այլն, իսկ այս ոչի համաձայն։ Եվ մենք տեսնում ենք, որ լուրջ խնդիրներ ունենք Ռուսաստանի հետ հարաբերություններում, որոշակի դժգոհություն կա Պարսկաստանի կողմից, Հայաստանի այդ արևմտամետ գործողությունների եւ այլն, եւ այլն, մենք տեսնում ենք, որ ցավոք սրտի այի Պարսկաստանը փոցում է մի կողմ, իր շահերը պաշտպանելով որոշակի օժանդակությունից ստար Հայաստանին, բայց Հայաստանի իշխանությունները այդքան էլ դրամատերված չեն, չեմ ուզում հարաբերությունը արևմուտքի հետ փչացնել, ու սա շատ հետաքրքիր նաեւ արևմուտքի արձագանքը այդ ադրբեջանական-իրանական հարաբերությունների վատացմանը, մենք տեսանք ինչպեսի հայտարարություններով հանդես եկան նույն ԱՄՆ-ն եւ այլն, խոստանալով օժանդակություն Ադրբեջանին, եթե հանկարծակի որոշակի խնդիրներ ունենա Պարսկաստանի հետ։ Դա մալ այդ երկու տարբերակն է ցավոք սրտի, որ այս պահին ամեն ինչը խոսում է նրա մասին, որ Ադրբեջանը պատրաստում է նոր որոշակի գործողությունների։ Դե հիմա դա կլինի, չի լինի, Հայաստան միջնորդները կկարողանան որոշակի ճնշում գործածել Ադրբեջանի վրա, կամ հակառակը Հայաստանի Նիկոլ Փաշինյանի վրա ճնշում կգործածեն, նա պատրաստ կլինի գնալ զիջումների եւ այդ պատճառով չենք կտեսնեն։ Ցավոք սա մենք մի հատ վատ տենդենս ենք տեսնում, վտանգավոր է մեր համար, որ Իլհամ Ալիևը, որ ունի Թուրքիայի ամբողջական օժանդակություն, մենք տեսնում ենք այս նույն ռազմավարժությունները, որ գնում են, որոնք ուղղված են մեսիջը հենց Պարսկաստանին եւ նաեւ որոշապով Հայաստանին, թուրք-ադրբեջանական, նա տեսնում է, որ հենց Նիկոլ Փաշյանը համաձայն է որևէ լուծ զիջման, ասում է, դե դա քիչ է, եկեք մի քիչ ճնշում գործադրենք, կարող ավելի համաձայնվի։ Տեսնենք, մոտակա ամիսը ցույց կտա այդ ամ ինչ զարգացումներ կլինի։ Բայց ոչ մի լավ բացառող դա լավ բան չեմ ակնկալում։ Եվ վերջինը, պարոն Խալացյան, եվրոդիտորդները, երբ գալիս էին Հայաստան, մեծ աղմուկ էր բարձրացվել, սովորաբար գիտակից մարդիկ եվրոդիտորդներից որևէ ակնկալիք չունեն, նրանք իրենց պահում են այնպես, ինչպես ընտրությունների ժամանակ, չգիտեմ, տարբեր միջազգային, այսպես միջոցառումների ժամանակ, նույն Դոնբասում եւ Լուգանսկում, ինչպես պատերազմից առաջ շատ արագ փախել էին կարծեմ տարածքից, հա։ Հիմա ձայնը չկա նրանց, դուք գոնե հասկացել եք որպես փորձագետ, իրենք ինչով են զբաղվում, Հայաստանում են ընդհանրապես, թե ոչ։ Ինչու ձայն չեն անում, կրակոցներ կան, սահմանի զոհ եղավ։ Տեսեք, երբ որ ինչպես դուք նշեցիք, բոլոր այն փորձագետները, որոնք, ու կարելի ասել, փորձում են կամ նեյտրալ լինել կամ ոչ արևմտամետ, վստակ ասում են, որ չի լինելու որևէ լուրջ օգնություն Հայաստանն այդ դիտորդներից չի լինելու։ Ես ունակ դա կհամատեմ այս Ֆրանսիայի սենատում ընդունված հրճակագրի հետ, ինչպիսի էմոցիաներ են եւ այլն հայրենիքությանը, եւ մենք տեսանք Ֆրանսիայի ԱԳՆ-ի զվեճի հայտարարությունը, ասած դա Ֆրանսիայի օֆիցիալ դիրքորոշումը չի արտահայտում այդ հրճակագիրը, չէ՞, բայց մոտիկ տեսակ Ֆրանսիան ամբողջությամբ պրոհայկական, հիմա նույնն է, Եվրոպան լուրջ արմուտքը լուրջ շահեր ունի Ադրբեջանի հետ, էներգետիկ եւ ոչ միայն Հայաստանը արմուտքին հետաքրքիր է, իհեմ ասում, դա ոչ թե խոսում է նրա մասին, որ մենք պետք է նեղանան կամ հարաբերություն դատենք, բայց պետք է հասկանանք, ով ինչով է առաջնորդում։ Նա Ռուսաստանը փոխում է ռազմական ներկայությունը տարածաշրջանում պայել, նրա համար դա է առաջնահերթ։ Հայաստանում եւ եթե կստացվի նաեւ Արցախում,
նույն արևմուտքի համար գլխավորը Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելն է եւ ոչ միայն Ռուսաստան, որտեւ մենք տեսնում ենք, որ ԱՄՆ-ն հստակ երկու հակառակորդ երկիր է ասում, որ ունի երկու հակառակորդ երկիր մեր տարածաշրջանում։ Դա Ռուսաստանն է եւ Պակիստանն է։ Եվ իր համար կարևոր է Հայաստանից հասկանալ, չէ՞, եթե Հայաստանից Ռուսաստանի դիրքեր թուլանում Հայաստանում, ապա կայացել Ռուսաստանը կորցնում է տարածաշրջանը եւ հակառակը Պակիստանը, որը առանց այդ էլ լուրջ խնդիրներ ունի ամբողջ իր սահմաններում մեծ մասում, թե արաբական երկրների հետ, թե Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ, նաև կարելի ասել հյուսիսից լուրջ խնդիրներ ունենալու եւ որևէ այդ կյանքի ճանապարհ չունենալու Ադրբեջանից եւ Թուրքիայից վերահսկողության տակ չգտնվող։ Դա մարդ արևմուտքը այդ քաղաքականությունը առաջնանելու, սպասել, որ արևմուտքը Հայաստանի համար գնալու է, հրաժարվելու է իր էներգետիկ շահերից, հրաժարվելու է իր քաղաքականությունից հակառուս եւ հակաիրանական, դա միամիտ է, ոչ մի բան գալը ոչ մի լուրջ բան ես եւ շատ մատի չենք սպասում։ Ցավոք հետո մենք տեսանք, սկզբից ուրիշ բաներ էին խոսում այդ առաքելության մասին, հետո պարզվեց, որ նրանք իրավունք չունեն որևէ հայտարարություն անել, հետո կտեսնենք, որ նույնիսկ Եվրոպական միությունը որևէ հայտարարություն չի անի այդ զեկույցների հիման վրա։ Եթե նույնիսկ հայտարարություն անի, ապա որևէ լուրջ գործողությունների չի գնա, որևէ պատժամիջոցներ չնայած, դրա արդեն քննարկում են, մենք տեսանք Եվրոխորհրդանում, երբ որ քննարկում եղավ Բորելին, երբ որ պատգամավորները հարցել են տալիս հունական Կիպրոսից եւ ոչ միայն, ասում են, եթե մենք պատժամիջոցներ ենք ընդունում Ռուսաստանի նկատմամբ, նույն գործողությունը անում է Ադրբեջանը իր հարևան երկրներ, ապա մենք ինչու որևէ գործողություն, որևէ քայլ չենք անում բացի հայտարարությունից Ադրբեջանի դեմ եւ Բորելը շատ հստակ պատասխան ու չէ, մենք միայն խոսելու ենք, հայտարարություն ենք անել, բայց որևէ լուրջ քայլ չի ձեռնարկվելու Ադրբեջանի դեմ։ Լավ, շնորհակալ եմ, պարոն Խալաթյան, հետաքրքիր, ինչպես միշտ լսել ձեզ։ Ես հիշեցնում եմ, որ զրուցում եմ Հայկ Խալաթյանի հետ, տեսություն կհանդիպենք։